Այսօր ուզում եմ կրկին խոսել հետվճարի միջոցով կենսաթոշակների և նպաստների բարձրացման վերաբերյալ։ Ինչպես գիտեք, մենք փոխել ենք չափը հետվճարի և հունվարի 1-ից այն կազմում է 20% մինչև 10,000 դրամ, և դուք կարող եք ձեր կենսաթոշակները և նպաստները ըստ էության ինքնուրույն բարձրացնել այդքան չափով։ Դրա համար պարզապես պետք է առևտուր իրականացնել անկանխիկ առևտրի կետերից Հայաստանի Հանրապետությունում գործող։ Բայց ուզում եմ խոսել նաև մեկ ուրիշ ծրագրի մասին, որը վերաբերում է մեր բոլոր քաղաքացիներին, դա 2% հետվճարին է վերաբերում, որը էլի կրկին հնարավոր է ստանալ անկանխիկ առևտրի միջոցով, բայց այս դեպքում դա հնարավոր է անել միայն առկա քարտով։ Հիմա ուզում եմ ձեզ ցույց տալ նաև պատկերավոր կերպով։ Տեսեք, սա Visa քարտ է մեր բանկերից մեկի, ես հատուկ փակել եմ, որ գովազդ չհնչի, իսկ սա առկա քարտ է, որի վրա գրված է առկա, տեսնում եք։ Հիմա, եթե մեր կենսաթոշակառուները և նպաստառուները իրենց այս տեսակի քարտերը կամ Visa կամ Master փոխարինեն այս տեսակի քարտերով, ի դեպ գույները կարող են տարբեր լինել և բանկերն էլ կարող են տարբեր լինել, ապա նրանք կարող են ստանալ ոչ թե 20% հետվճար, այլ 22% հետվճար, իսկ 2%-ի մասով սահմանափակումները արդեն ավելի մեծ են, մինչև 60,000 դրամի շրջանակներում կարող է տատանվել ամսական հետվճարի չափը, և հետևաբար ես կոչ եմ անում օգտվել այս հնարավորություններից, ինչպես նաև կոչ եմ անում մեր մոտավորապես 48,000 այն կենսաթոշակառուներին և նպաստառուներին, որոնք դեռևս ստանում են իրենց կենսաթոշակն ու նպաստը կանխիկ եղանակով, արագ անցում կատարել անկանխիկի, վերցնել իրենց ցանկությամբ այս տեսակի քարտերից որևէ մեկը, եթե ուզում են պարզապես 20%, ապա Visa կամ Master բանկերից, եթե ուզում են 22%, ինչը ես ինքս էլ ի դեպ այս պատահական չեմ ցույց տալի, ես առկա քարտ չունեի, հատուկ եմ հանել, որպեսզի նաև խրախուսեմ մարդկանց և այդ 2% հետվճարի ծրագրից օգտվել, ապա անցում կատարեն սրանց և ըստ էության բարձրացնեն իրենց կենսաթոշակներն ու նպաստները այդքան չափով։ Նաև հիշեցնում եմ նաև, որ մենք ունենք ապրիլի 1-ի վերջնաժամկետ ընդհանրապես ամեն ինչ անկանխիկ անցնելու, կենսաթոշակներն ու նպաստները, որին չարժե սպասել, արժե դա անել հնարավորինս արագ և օգտվել այս լավ հնարավորություններից։